Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Մեր նախընտրական ծրագրի հաջորդ կետը վերաբերվում է արժեքահեն հանրությանը եւ խոսույթ հետեւյալն է տեխնոլոգիական զարգացումներին զուգահեռ էական է հանրության մարդկային կապերի ամրապնդումը, որի առանցքային հարթակներից մեկը հոգեվոր կյանքն է, որն էական գործոն է նաեւ հավատացյալ հանրության երջանկությունն ապահովելու համար։ Արժեքահեն հոգեվոր կյանք ունենալու խնդրի լուծման համար Հայաստանի այս առաքելական Սուրբ եկեղեցու բարենորոգումը կենսական անհրաժեշտություն է։ Վերջին տասնամյակներում Հայաստանի այս առաքելական Սուրբ եկեղեցու փաստացի ղեկավարության գործունեության հետևանքով հավատավոր հանրությունը մի մեծ մասով օտարվել է եւ շարունակում է օտարվել Հայաստանի այս առաքելական Սուրբ եկեղեցուց, ինչը այդ թվում հոգեվոր անվտանգության խնդիր է, քանի որ դա հնարավորություն է ստեղծել, որ արտաքին ուժերը փորձ անեն Հայաստանի այս առաքելական Սուրբ եկեղեցին դարձնել Հայաստանի Հանրապետության անկախության, ինքնիշխանության դեմ հիբրիդային պայքարի հենատկետ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը պաշտպանում է Հայաստանի այս առաքելական Սուրբ եկեղեցու բարենորոգման օրակարգը եւ որտեղգրում է հետեւյալ ճանապարհային քարտեզը։ Ա. Հայաստանի այս առաքելական Սուրբ եկեղեցու փաստացի պետի հեռացում, հանգստի կոչում։ Բ. Սահմանված կարգով կաթողիկոսական տեղապահի ընտրություն։ Գ. Հայաստանի այս առաքելական Սուրբ եկեղեցու կանոնադրության ընդունում։ Կանոնադրությամբ պետք է սահմանվեն ամրագրված սկզբունքների պահպանման, ֆինանսական թափանցիկության եւ հոգեվորականների բարեվարկության ապահովման կառուցակարգեր։ Դ. Սահմանված կարգով ամենայն հայոց կաթողիկոսի ընտրություն։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ձևավորած խորհրդանական մեծամասնությունը եւ կառավարությունը ձեռնմուխ կլինեն հոգեվոր ծառայողներին սոցիալական երաշխիքների պետական համակարգում ներառելու։ Միևնույն ժամանակ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հարգում է բոլոր քաղաքացիների դավանանքի եւ կրոնական համոզմունքների ազատությունը ու վերահաստատում, որ Հայաստանի Հանրապետությունն աշխարհիկ պետություն է, որտեղ սահմանադրության համաձայն կրոնական կազմակերպությունները անջատ են պետությունից։ Հայաստանի այս առաքելական Սուրբ եկեղեցու բարենորոգման օրակարգը ծառայում է եկեղեցին քաղաքականությունից դուրս բերելու միջոցով Հայաստանի Հանրապետության սահմանադրական կարգի լիարժեք վերականգնմանը։ Ես ուզում եմ մեկնաբանել նաև այս խոսույթը, որի մասին մենք նախորդող շրջանում շատ ենք խոսել, ընդհանրապես շատ խոսվում է եկեղեցին պետությունից անջատ լինելու մասին եւ ես դրա լիարժեք կողմնակիցն եմ, բայց ուզում եմ երկու հանգամանքի վրա մեր բոլորի ուշադրությունը հրավիրել։ Եկեղեցուն անջատ է պետությունից, բայց եկեղեցին չի կարող դուրս լինել պետությունից եւ ավելին եկեղեցին չի կարող պետություն լինել պետության մեջ եւ երկրորդը շատ է խոսվում նրա մասին որ օրինակ այս process-ները բարենորոգման օրակարգը եկեղեցու դեմ է ընդհակառակը բարենորոգման օրակարգը հանուն եկեղեցու է բայց նաև մենք պետք է հասկանանք ինչ է եկեղեցին համաձայն քրիստոնեական տեսության, համաձայն նոր կտակարանի։ Եկեղեցին առաջին հերթին հավատացյալ համայնքն է, ժողովուրդն է, մարդիկ են եկեղեցին։ Այո, հոգևոր սպասավորները եկեղեցու մաս են, բայց հոգևոր սպասավորները եկեղեցին չեն։ Եկեղեցին ժողովուրդն է, որովհետև Հիսուս Քրիստոսը ասում է այնտեղ, որտեղ իմ անունով 3 հոգի կհավաքվեն, դա է եկեղեցին։ Եվ խնդիրն այն է, որ եկեղեցու գործող գլխի գործունեության արդյունքում եկեղեցի ժողովուրդ կապը գնալով ավելի ու ավելի թուլանում է։ Հայաստանում հոգևոր կյանքի բովանդակությունը գնալով ավելի ու ավելի թուլանում է։ Ավելին ասեմ, ընդհանրապես անհասկանալի է, թե ինչու պետք է հոգևոր դասի ներկայացուցիչները հնարավորություն չունենան օգտվել սոցիալական երաշխիքների այն համակարգերից, որը գործում է Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիների համար։ Եվ այստեղ է նաև երևում, որ եկեղեցին
ոմանք փորձում են դուրս դնել պետությունից եւ եկեղեցին դնել պետության ներսում տրամաբանության մեջ, ինչը բացարձակապես անընդունելի է։ Եվ ըստ էության վերջին համարյա մի տարվա ընթացքում, սիրելի քաղաքացիներ, ըստ բոլոր հնարավոր դիտանկյուններից դիտարկվել է եւ հիմա հարց է թե ինչու է հարցը արծարծվում առաջիկա ընտրությունների համատեքստում եւ ինչու ենք մենք դիմում ժողովրդին, որովհետեւ այո, եկեղեցին առաջին հերթին ժողովուրդն է եւ ընտրություններն էլ մեծ հաշվով դատ են այն իմաստով, որ ժողովրդի վերջո պետք է եւ ժողովրդի ինչ այլոց նաեւ իրավակարգի եւ ընդհանրապես որպես լեգիտիմության հիմնական աղբյուր ժողովուրդը նաեւ դատավոր է եւ ժողովուրդը առաջիկա ընտրություններում պետք է նաեւ արդար դատ առնի։ Տեսեք, մենք խոսում ենք այդքան արդարության եւ արդարադատության մասին, բայց առաջին դատավորը, որը պարտավոր է եւ ենթադրում է, որ պետք է լինի արդար, հենց քաղաքացին է, ժողովուրդը, եւ ամեն ընտրություն իմիջայլոց նաեւ դատ է։ Եվ առաջիկա ընտրությունները նույնպես դատ են լինելու նախորդող ողջ շրջանի քաղաքական գործունեության վերաբերյալ եւ քաղաքական մեծամասնության եւ մյուս քաղաքական ուժերի եւ ընդհանրապես հայաստանյան օրակարգերի։ Իսկ նաեւ պետքա Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պատասխանեն այս հարցին։ Իսկ ինչքանով է իրենց համար ընդունելի, որ Կտրիչ Ներսիսյանը Հայաստանի Հանրապետությունում արդեն բավականին երկար ժամանակ եկեղեցին դարձրել է քաղաքական կուսակցություն։ Եկեղեցին ըստ էության պաշտոնապես ամբողջությամբ զբաղված է քաղաքական գործունեությամբ։ Հոգևոր քարոզները թողած զբաղված են քաղաքական քարոզներով եւ ընդ որում այդ թվում մարդիկ շատ հաճախ անցել են եւ անցնում են օրենքի գծերը սրանից բխող բոլոր հետևանքներով։ Հաջորդ խնդիրը կա, մենք այդքան խոսում ենք արժեքահենք հանրությունից եւ անդադ բողոքում ենք, որ մեր հանրությունը բավարար չափով արժեքահենք չէ։ Ինչպես է դա հնարավոր։ Ինչպես է հնարավոր ունենալ արժեքահենք հանրություն, եթե մեր սրբություն սրբոցը Մայրաթոր Սուրբ Էջմիածինը աղտոտված է արդեն ձեր աղտահարված է ձեզ բոլորիդ հայտնի հանգամանքներով։ Ինչպես է դա հնարավոր։ Ինչպես է հնարավոր աղտահարված սրբության սրբոցի պայմաններում ունենալ արժեքահենք հանրություն։ Ես դա չեմ պատկերացնում։ Եվ կարծում եմ, որ այո, այս ընտրություններում Հայաստանի Հանրապետության ժողովուրդը պետք է նաև այս դատը լուծի, այս հարցը լուծի։ Եվ իմիջայլոց շատ սիմվոլիկ եւ կարեւոր եմ համարում, ես մի քանի անգամ այդ մասին խոսել եմ եւ նաեւ կա այսպիսի մի արտահայտություն, որ ձայն բազմած ձայն Աստծու։ Այստեղ ժողովրդի միջոցով պետքա արտահայտվի Աստծո ձայնը համաձայն 25-րդ Սաղմոսի, որում ասվում է. Դա տարա ինձ Տեր, քանզի ամբասիր ընթացա, հույսս դրի Տիրոջ վրա, որ չլինեմ տկար։ Փորձիր ինձ Տեր եւ քննիր ինձ, փորձիր երիկամներս եւ սիրտս։ Ողորմությունը Տեր աչքիս առջև է եւ ճշմարտությունդ հաճելի է ինձ։ Ունայնամիտների աթոռին ես չեմ նստի եւ անօրենների մոտ ես չեմ գնա։ Չարագործների ամբոխը ես ատեցի եւ ամբարիշների կողքին չեմ բազմի։ Այս սրբությամբ կլվամ ձեռքերն իմ եւ սեղանից շուրջը կնստեմ։ Տեր, թող լսեմ քո օրհնության ձայնը եւ պատմեմ քո բոլոր հրաշալիքները։ Տեր, սիրեցի քո տան վայելչությունը եւ քո բարգի բնակության վայրը։ Մի կործանիր ինձ ամբարիշների հետ եւ ոչ էլ կյանքս արյունահեղների հետ, որոնց ձեռքերն անօրինության մեջ են եւ աչքը նրանց լի է կաշառքով։ Ես ամբասիր ընթացա։ Փրկիր ինձ Տեր եւ ողորմիր ինձ,
ոտքն իմ ուղիղ ճանապարհների վրա թող լինի, մեծ հավաքներում քեզ պիտի օրհնեմ։ Եվ հետևաբար, այո, այս ընտրություններում ժողովրդի ձայնի միջոցով պետք է արտահայտվի նաև Աստծո ձայնը։ Իմիջայլոց ես ուզում եմ մի այսպիսի հանգամանք նշել, որը կապված է հայաստանյանց առաքելական Սուրբ եկեղեցու գործունեության հետ, համաշխարհային գործունեության հետ եւ նաեւ Սփյուռքի կառույցների գործունեության հետ եւ մի խնդրի մասին խոսել, իհարկե Սփյուռքի հետ կապված հետագա հատվածներում նորից կխոսեմ, կանդրադառնամ, ընդհանրապես կա ընկալում եւ եղել է ընկալում, որ հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցին իր աշխարհասփյուռ թեմերով ներկայացնում է կամ այսպես ասած առաջ է մղում Հայաստանի եւ հայ ժողովրդի շահերը ամբողջ աշխարհում եւ այսպես խոսվում է նաեւ խոսվել է Սփյուռքի մի շարք կառույցների մասին եւ սա նորմալ տրամաբանություն է եւ այս տրամաբանությունը ես ընդունում եմ, բայց մենք ուշադիր պետք է լինենք, որ հանկարծ հակառակը չլինի եւ վախենամ, որ առնվազն մի շարք հայտնի դեպքերում ուղիղ հակառակն է, ոչ թե Հայաստանի Հանրապետության շահերն են առաջ մղվում այլ երկրներում, այլ երկրների շահերն են առաջ մղվում Հայաստանի Հանրապետությունում եւ ընդդեմ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, անկախության եւ պետականության։ Եվ սա մի նրբություն է, որի վրա մենք պետք է շատ ուշադիր լինենք, Այո, եկեղեցին անջատ է պետությունից, բայց եկեղեցին դուրս չէ պետությունից եւ եկեղեցին բոլոր իմաստներով պետք է գործի պետության մեջ եւ հետեւաբար պետության սահմանած կանոններով։ Ընդ որում այս մեր խոսույթի հակասահմանադրականության մասին պնդումները անհեթեթ են, որովհետեւ գործող սահմանադրության մեջ էլ գրված է, որ պետության եւ հայաստանյաց առաքելական եկեղեցու հարաբերությունները կարող են սահմանվել օրենքով։ Այո, օրենքով կարող է սահմանվել։ Իսկ ով է ասել, որ օրենքով չի կարող սահմանվել այդ թվում հոգևոր ծառայողների սոցիալական համակարգերին ներգրվելու եւ ներգրավելու համակարգը։ Սրա համար պետք է, որ հոգևոր ծառայողները նույնպես, իմիջիայլոց Հայաստանի Հանրապետությունում գործում է համընդհանուր հայտարարագրման համակարգ, եւ այս համակարգից չեն կարող դուրս լինել հոգևոր ծառայողները։ Մենք վաղուց ենք խոսել, որ հայաստանյաց առաքելական եկեղեցին որոշակի առևտրային գործունեության եւ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված դեպքերում պետք է նաեւ հարկեր վճարի, ընդ որում մենք ասում ենք, այս գլխից մենք պարտավորվում ենք եւ ասում ենք, որ այդ վճարված հավաքագրված հարկերը 100% անվերապահորեն կվերադարձնենք հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցուն, բայց եւ դեռ մի բան էլ ավելին, ըստ անհրաժեշտության նաեւ լրացուցիչ ֆինանսավորում կապահովենք այդ թվում սոցիալական երաշխիքների ձևով եւ այդպես շարունակ։ Իսկ ինչու նրանք չեն համաձայնվում։ Ինչու է արդեն 8 տարի Կտրիչ Ներսյանի համար այս օրակարգը ինչու է անընդունելի։ Մի պարզ պատճառով, որովհետև նրանք ուզում են գործել ստվերում, չլինել հաշվետվողական եկեղեցու առաջ, որն է ժողովուրդը։ Եկեղեցին ժողովուրդն է, սիրելի ժողովուրդ։ Եկեղեցին ժողովուրդն է։ Եկեղեցին Կտրիչ Ներսիսյանը չի եւ երբեք չի եղել։ Երբեք որևէ կաթողիկոս չի եղել եկեղեցին։ Կաթողիկոսը եղել է եւ պետք է լինի եկեղեցու մաս, բայց եկեղեցին առաջին հերթին ժողովուրդն է, հավատացյալ հանրությունը եւ ես հույս ունեմ, ես համոզված եմ, այսինքն, որ ժողովուրդը որպես Աստծո ձայնի կրող համաձայն 25-րդ Սաղմոսի այդ թվում էս հարցում իր դատը կանի 2026 թվականի հունիսի 7-ին։